Քաղցր շաբաթ, համեղ կիրակի։ Բարև ձեզ, Շանթի եթերում դուք դիտում եք Քաղցր շաբաթը, ձեր հետ են Բոնին եւ Լիկան, եւ մենք այսօր թխելու ենք թխվածք։ Թե ինչ թխվածք, կասի Լիկան։ Ես դեռ չգիտեմ, մենք ընթացքում կհասկանանք։ Ողջույն բոլորին, այսօր Բոնին անտրամադիր է։ Խնդրում եմ լինել ուշադիր։ Ինչ իմացար։ Զգացի։ Լիկան կարող էր համ էլ ուրիշ հաղորդում վարել բախտագուշակի հետ կապված, բայց սխալ բախտագուշակի, որովհետև իմ տրամադրությունը շատ լավ է, որովհետև այսօր քաղցր շաբաթ է, մենք ուտելու ենք քաղցր բան։ Շատ լավ, դու կուտես քաղցր բան, իսկ ես ափսետ կնայեմ այդ քաղցր բանից հետո։ Вообще կոպեով են նայում, բայց Ոչինչ, ես տորթով եմ նայում։ Իսկ ինչա պետք մեր թխվածքի համար։ Այսպես արա կտեսնես։ Այսպես։ Գնացինք։ Վայ, չստացվեց։ Չեղավ։ Չի լինի էլ։ Դու վհուկ ես։ Տեսար, ինչ ոչ միայն դու ես բախտագուշակ կամ հրաշագործ, այլ նաև ես։ Արի ես թվարկեմ։ Լավ, դու աճպարար ես, խնդրեմ։ Ուրեմն, մենք այստեղ տեսնում ենք ալյուր, ճիշտ է։ Բա այս ինչ է։ Ալյուր է, էլի ներվերս սկսել է ուտել։ Ալյուր։ Ալյուր չէ։ Լավ մտածի։ Ինչ էր, դռոժը հայերեն ոնց էր։ Խմորիչ։ Խմորիչ, չէ, խմորիչ սպիտակ չի լինի։ Լավ, լավ մտածի, ժամանակ չունենք։ Սիսեռ։ Չէ։ Ալյուր։ Ահա, բայց ինչ ալյուր։ Օ, Մարանիկի ալյուր։ Վերջապես։ Դու դա էիր ուզում ասել։ Այո։ Մարանիկի ալյուր։ Ահա։ Հավկիթ։ Ում հավկիթը։ Հավի։ Ապրես։ Հավի հավկիթ։ Հավկիթը արդեն ասում եմ ում կիթն է։ Կա հավկիթ, որը լորի հավկիթ է։ Լորկիթ հո չեն ասում։ Լորի հավկիթ։ Բայց ինչ են ասում։ Լորի ձու։ Հա։ Ուրեմն կարանք ասենք հավի ձու ուղղակի։ Շաքարավազ։ Սա չգիտեմ ինչ է։ Աղ կամ փխրեցուցիչ կամ վանիլ։ Հոտով զգա, հոտով, հոտով։ Ինչ է ոչ մոտով։ Հա, այս սա վանիլն է հաստատ։ Ահա։ Սա էլ է փխրեցուցիչ։ Աղ չունենք, ունենանք։ Ձիթապտղի ձեթ։ Ոչ։ Ձիթապտղի։ Ոչ, արևածաղկի ձեթ, տեսա՞ք, արևածաղկի ձեթ։ Ահա։ Մարանիկի ալյուրը ասել ենք, Միլկին մածուն։ Ահա։ Մարանիկի մեր այս խմորիչը եւ վանիլինը։ Այո, եւ Իջևանի կոնյակի եւ գործարանի ջեմերից մեկը։ Այս անգամ ես ընտրել եմ ազնվամորու ջեմը։ Ես սիրում եմ ազնվամորի ջեմը, որովհետեւ ես ազնիվ մարդ եմ։ Ա։ Ազնիվ մարդիկ պիտի ուտեն ազնվամորու։ Ահա։ Բայց ազնիվ մայրը կարա լինի ազնվամորու։ Ազնիվ մայրը չէ, ազնիվ մարդը։ Դե իր ուզում ասեի։ Չէ, բայց մայրն է, ազնվամորու։ Ազնվամորու։ Հա։ Ազնվամոր։ Ազնվամոր, ազնվահոր։ Չէ, ես ասում եի, չէ, տրամադրություն չունի։ Հակառակ ինքը չունի։ Չի հասկանում։ Սկսենք լավ, ինչ ենք անելու, բացատրի ինձ, դու արդեն գիտես։ Ուրեմն ալյուրը լցնում ենք ստեղ։ Այո։ Ջեմը լցնում ենք այստեղ։ Այո։ Շաքարավազը եւ մածունը խառնում ենք իրար հետ, ձուն վերջում կոծում ենք ամեն ինչի վրա։ Դե սկսի։ Էս այդքան է վստահ չեմ։ Ավելավա դու ասա ինչ ուզում ես արա, ես քեզ վստահում եմ։ Դու ես ստեղ։ Սա մուրաբա է իմիջիայելուց։ Մուրաբա, մեր Էս թեյի հետի հիանալի մուրաբա։ Բայց մենք այսօր օգտագործելու ենք դեսերտի մեջ։ Դե գնա, ինչ է, դեսերտի անուն ունի։ Չէ, չունի։ Ամեն անգամ գալիս է առանց անուն, կլինի անունով գաս։ Ես պետք է նստեմ անուն հորինեմ։ Ազնվամորով։ Ազնվամորով թե բա Եվ ազնվա հորով։ Հիմա պիտի անենք հորով, մորով։ Հորով, մորով թխվածք, գնացինք։ Ինչ ենք անում, ասա։ Էղ, այսքան սովորացնեմ, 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 տանջվեմ, տանջվեմ, ինքը չհասկանա, այդպես էլ։ Լավ, մոտավոր արի ասեմ, ինչ ալյուրն ենք լցնում։ Չէ, ալյուրը միշտ վերջում են։ Չէ, ձուն հարում են։ Ապրես։ Հարի։ Հարի Փոթեր։ Հարի Փոթեր։ Հարի Փոթերի, Հարի Փոթերը քեզ լիներ հյուր, կարա ես իր Հարի Փոթեր։ Հարի, Հարի։ Էս ինչի տվեցին ինձ։ Հա, որ հասկացար։ Կճեպները դու հասկացար։ Սիրում եմ, որ դու հասկանում ես։ Ես միշտ եմ հասկանում։ Ուղղակի մեկ ինձ դնում չհասկացողի տեղ։ Հա, այդ ուրիշ բան։ Որ մենք լինենք հավասար։ Որ տիպը դու չես հասկանում, էլի մեկ։ Ես ընդհանրապես ոչ մի բան չեմ հասկանում, ճիշտ եմ ասում քեզ։ Հիմա սա, էս ո՞նց է։ Ջարդում ենք, կոտրում ենք։ Ես քեզ կարող եմ լավ գործիք տալ, որ Տանջվի, տանջվի, տանջվի։ Այ տենց։ Ահա։ Հետո։ Ես արեցի դա, հետո։ Ինչի ես ձուն հարում առանց ոչինչ։ Շաքարավազով։ Ահա։ Եվ վանիլով։ Ահա։ Բայց մի վայրկյան, ես ոնց եմ միանում։ Այսօր ես քեզ չեմ օգնելու ընդհանրապես։ Ուրեմն մենք կմնանք առանց թխվածք։ Չէ, դու կտեսնես, որ վերջում կստացվի։ Ահա։ Շաքարավազն ենք լցնում ստեղ։ Այո։ Բոլորը։ Ամբողջը։ Հետո վանիլին։ Ապրես։ Ես արդեն պատրաստի խմորագետ եմ։ Կա տենց բառ։ Կա, կա, խմորագետ։ Կա, եթե չկա էլ կլինի։ Այնա քաղաքագետ կա։ Դու ավտոմատ ես միշտ վարում քո ավտոմեքենան, թե մեխանիկական է։ Ավտոմատ։ Դե ուրեմն գցի 5-ի վրա։ Հա։ Ցն շատ դանդաղ ես գնում, 20-ի տակ։ Ապրես, այսա 60-ա։ Երբ որ իմ հետ կին ա լինում, ես դանդաղ եմ քշում։ Հետո։ Էս ինչ է։ Սա փխրեցուցիչ է։ Փխրեցուցիչ է, ալուրի հետ ենք։ Վայ, ապրես դու։ Ծափեր։ Բայց բերել ինձ օգտա։ Դու արա, ես նայեմ։ Ես այսօր տրամադրություն չունեմ, ուզում էի քո վրա շաղախեի։ Հա, ուզում էի բարթեի իմ վրա։ Այո։ Ես նայում եմ ստերից։ Լավ։ Մածուն։ Վերցնում ես մածունը։ Վերցնում եմ Միլկինի մածունը եւ մեզ զանգահարում է տիկին։ Տիկին Ասքանազը։ Տիկին Պամելան, մեզ զանգահարում է տիկին Պամելան։ Բարև ձեզ։ Բարև, իմ շատ սիրելի Բոնի եւ Լիկա։ Էս ոնց որ կռվում եք, հա։ Չէ, մենք չենք կռվում, մենք չենք կռվում։ Կատակում էի, ես գիտեմ, որ դուք շատ հաշտ եք։ Հա, մենք հաշտ ենք եւ համերաշխ ենք, չէ, Բոնի։ Այո, իհարկե։ Մի օգտակար խորհուրդ տամ բոլորին։ Եթե հայտնվում եք նյարդային վիճակում, անպայման օգտագործեք Միլկինի մածունը, որովհետև մածունը հարուստ է B խմբի վիտամիններով եւ մագնեզիումով, որոնք վերականգնում են նյարդային համակարգը։ Առողջ եղեք եւ մի նյարդայնացեք։ Իսկ ես պատմեմ Միլկին կաթնամթերքի մասին։ Կարևորելով ձեր առողջությունը, Միլկինն արտադրում է բացառապես անարատ եւ թարմ կաթնամթերք։ Հայկական արտադրանք է, առանց կոնսերվանտների եւ գլյուտենի։ Ապահովում է ձեր օրգանիզմի եւ հատկապես աղիների առողջ գործունեությունը։ Ես սիրում եմ Միլկինը, հատկապես յոգուրտների հատապտղային միքսերը։ Տարբեր համեր, տարբեր էմոցիաներ։ Վաճառվում է ամենուր։ Միլկին, առողջ ընտրություն, առողջ օրվա համար։ Դուք էլ ապրեք։ Լավ հարում ենք շաքարավազը, վանիլը եւ հաւկիթը։ Ահա։ Շատ լավ, որ փրփրի, սպիտակի։ Ահա։ Եվ սպասում ենք Բոնի։ Քաջալերեցիր, որ չկռվենք։ Պլյուս արեցի։ Իզուր, մենք այսօր պետք է կռվենք։ Կռվենք։ Հա, ես տրամադրված եկել եմ կռվելու։ Դու ինչ ուզում ես արա, տեսնեմ կկարողանաս այսօր ինձ հետ կռվել։ Այդ մի քիչ բարդ է, երբ որ դիմացինը չի ուզում կռվի, դու ուզում ես կռվել։ Չէ, ես էլ եմ պատրաստ։ Հա։ Ինչի, ասա ինչի համար կռվենք։ Դե պիտի թեմա լինի, որ կռվենք։ Հեսա կլինի թեմա։ Սպասի կանգնեմ ոտիդ, որ կռվենք։ Բոթ, գիտես ինչ արժեր էս բոթասս։ Ինչ արժեր։ 250 դոլար եմ տվել։ Ես 2000 դոլար եմ տվել։ Բայց ես քոնը չեմ տրորե։ Բայց հիմա Բայց քոնը թանկացավ։ Քոնից մի քիչ գցվեց իմի վրա 2000 դոլարանոց կոշիկից եկավ բոթասս վրա։ Լավ, շատ ես լոպազանում։ Ես եմ լոպազանում։ Դու ընդհանրապես կարաս գնաս, զգուշացրես, ես կարամ ես հաղորդումը մենակս վարեմ։ Ես կվերցնեմ իմ գործիքները, Գործիքները թող։ ու կտեսնեմ դու ոնց ես անելու այս ամեն Գործիքները ինչը։ լավ կներես, արի։ Ես մենակ դժվար։ Այ տենց։ Բայց լուրջ։ Ինչ։ Զգացել ես, որ ես մի քիչ պրոֆեսիոնալ, հա? Պրոֆեսիոնալ, Ու ես սկսեցի նախանձել, հա, որ դու սկսեցիր պրոֆեսիոնալ աշխատել։ Մի վայրկյան, բառը պրոֆեսիոնալանամ։ Մասնագիտանամ։ Հա, բայց ես ուզում եմ պրոֆեսիոնալ ասեմ։ Պրոֆեսիոնալանամ։ Պրոֆեսիոնալալամ։ Լալա։ Կամ արհեստավարժանամ։ Պրոֆեսիոնալանամ։ Ես որ մի քիչ կարանամ թխվածքներ ավելի լավ թխեմ։ Դե արի Դու ինձ էլ թխի։ պետք չես։ Ես էլ պետք չեմ։ Դու ինձ պետք ես իմ ամբողջ Ախ, ես կյանքի քեզ պետք ընթացքում։ Չէ, չէ, չէ։ Ասեցիր։ Ասեցիր, Բոնի։ Ես ասեցի։ Վերջ։ Վերջ։ Դա ընդամենը կատակ էր։ Դու պետք ես աշխարհին, ոչ թե մենակ ինձ։ Լավն էր, կոմպլիմենտս նեղացվածությունդ շահեց։ Բայց դու հասկացար ինչ արեցիր, դու նեղացրեցիր, հետո շոյեցիր, դա նշանակում է, որ հետո նորից կնեղացնես, հետո նորից Բա կշոյես։ իրական հարաբերությունները տեղ է, որովհետև չի լինում իդեալական ուղղակի հարաբերություններ, որ ասենք պետքա կռվեք, հետո բարի շեք, որ դու հասկանաս ով է կողքդ, որ կարաս կորցնես իրան։ Ո՞վ է կողքս։ Ոնց թե ով է կողքդ։ Ո՞վ է կողքս։ Իդեալական մարդ։ Աշխարհի Դե ամենա։ սկզբից ասում են։ Տենց չի։ Իսկ հերիք չի հարվի։ Չէ, լավ փրփրացրու։ Լավ Բայց փրփրել։ լուրջ։ Տենց չի, հարաբերություններում չի կարա ասես մի տոնի վրա գնա։ Պիտի Չէ, կռվես, չէ՞։ անպայման, որտեղ չկա դրական, որտեղ չկա բացասական, դրականը չի ընկալվելու։ Պատկերացնես Այո։ միշտ լավ լինի, միշտ լավ լինի։ Վատը Այո։ չլինի, ինչ կլինի։ Հա տենում ես։ Սպասի, մի րոպե ես հիմա մի հատ բան անեմ։ Այստեղից ես մի փոքր ձեթ պահելու եմ, որովհետև ուզում եմ մի հետաքրքիր բան ցույց տալ։ Ինչ։ Կամաց-կամաց կտեսնես վերջում։ Շատ հետաքրքիր մի բան։ Արի ես մեր խմորեղենի անունը, քանի որ անուն չունի։ Հա, Անունը դրենք մեր ռեժիսորի անունով։ Հրաչ Ինչ քեյք։ կասես։ Հրաչ։ Հա, Sweet Հրաչ։ բայց չի սազում։ Հրաչո, տենց մի քիչ փոխենք։ Հա։ Sweet Հրաչո։ Sweet Հրաչո։ Հա։ Всё։ Sweet Հրաչո ենք այսօր մենք պատրաստում։ Եվ այսուհետ մեր բոլոր խմորեղենները լինելու են բոլորի անունով։ Այո, մեր օպերատորի ռեժիսոր, անունով կարող է ռեժիսորի լինի։ օգնական, գրիլ եւ Իմ այլն։ անունով կա, քո անունով կա, մնացել է մեր գրիմյորը հայերեն ոնց էր։ Դիմահարդար։ Դիմահարդար, դիմահարդար անողի, դիմահարդարուհու անունով Այո։ կարելի է նաև դնել։ Աշխատի։ Մյուս շաբաթ խոստանում ենք Գայանե, քո անունով կլինի խմորեղենը։ Տորտ Գայանե, կա կարծեմ տորտ Գայանե։ Հեսա լցնենք ստեղ էլի։ Կամաց կամաց Մենք ավելացնում ընկել ենք ես։ խոսալով արդեն ինձ։ Գիտես ինչ մնաց։ Ինչ մնաց։ Անում։ Հա ինչ անեմ։ Դու ով կթես։ Չէ՞ նա։ Ես քեզ տվել եմ հարմարանք, որ օգտագործես։ Ինչ արա, էսի դրա համար է։ Հա, Ես է գիտեմ, էս անով պետք է կտրենք ալյուրը։ ալյուրը։ Ալյուրը Բոլորը կտրենք։ ամբողջը լցնեմ ստեղ։ Ամբողջը լցրու։ Ապրես, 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 լավ ես աշխատում։ Ինձ աթոռ կբերեք, ես նստեմ։ Ոնց է լավ ես աշխատում։ Լցրու, Աշխատանքի լցրու, համար միրգինը վճարում շատ եմ։ չի լինում։ Իսկ դու ինձ վճարել ես այսքան ժամանակ։ Հա, միշտ էլ վճարում եմ։ Եթերից հետո համ էլ ես որ քո կողքը կանգնած եմ, դա արդեն քեզ մեծ բարձրագույն աշխատավարձ է։ Ոչ։ Հա։ Իսկ որ կարմիր լույսի տակ կանգնում ես, մեկը կողքդ կանգնած է լինում, էդ էլ է հաշվում, որ ինքը աշխատավարձ ունի բարձր։ Էս ինչ համեմատություն։ Բա ուղղակի կանգնածը ինչ կապ ունի։ Ոնց կարա դա լինել։ Դե Ես լավ, էլ քո հիմա- կողքն եմ կանգնած։ Դե ուրեմն Ոնց ինձ է մոտ աշխատում։ բան միլիոն անգամ ավել է արդեն աշխատավարձը։ Իսկ քեզանից հարուստ եմ։ Հա։ Հա։ Մատերս մածուն եղավ։ Կեր, Չէ, ես Միլկինա լպստի։ չեմ ուզում, ես տենց ինչքան է դա հաճել է, տգեղ բաներ անեմ։ Մենք էլ Քիչ, ունենք քիչ սրանից։ արդեն կար, հա? Հա։ Կարող է ձերնա։ Կարող է։ Լավ նայ։ Զիբիլ չի։ Նայ տես տակը գրված է։ Ինչ արեցի։ Չի փակել մինչև վերջ։ Լուրջ ես ասում։ Հա։ Դե բաց, բաց, բաց էլ պետք չի հարել։ Պետք չէ էլ հարել։ Չէ։ Նա ի՞նչ է պետք անել։ Ոչ մի բան պետք է հանել, ալյուրը ավելացնել, փխրեցուցիչը արդեն մեջն է, խառնել փխրեցուցիչը ի դեպ մառանիկի փխրեցուցիչն է, ալյուրը մառանիկի փխրեցուցիչն է։ Կուզենայի աղ լիներ մառանիկի, մի րոպե բերեմ, որովհետև Ալյուրը առանց աղ մառանիկի համեղ ալյուրն է։ Չի լինում։ Բերեցի աղը։ Եվ մեզ զանգահարում է Ամանդան։ Ողջույն Լիկա ջան, Բոնի ջան։ Բարև Ամանդա։ Յա, էս ինչ է արել Ամանդան։ Մեյքափ։ Ցանրված։ Վայ, ինչ սիրուն եք։ Քանի որ միլիոնավոր հեռուստադիտողներ են արդեն հետևում ինձ, որոշեցի փոփոխություն մտցնել, սանրվածքս փոխել։ Էդ ոնց են ասում հիմիկվա երիտասարդները, իմիջս փոխել։ Ոնց որ մի քիչ գեղեցկացել եմ, հա։ Շատ սիրուն եք, շատ։ Սազում է։ Սիրուն ա, չէ՞։ Հրաշալի է։ Ինչ ուրախ եմ, որ Բոնի դուրն էլ եկավ իմ նոր կերպարը։ Կինը միշտ պետք է խնամված եւ գեղեցիկ լինի, թե դրսում, թե անգամ խոհանոցում ճաշ պատրաստելիս։ Ինչպես դու, գեղեցկուհի Լիկա ջան։ Ոյ, շնորհակալություն։ Դուք միշտ գեղեցիկ եք եղել, հիմա առավել եւս։ Շնորհակալ եմ գեղեցիկ խոսքերի համար, բայց ինչպես ասում են, չմոռանանք, թե ինչի համար եմ եկել։ Եկել եմ, որ պատմեմ Մարանիկի մասին։ Մարանիկն առաջարկում է ձաբարեղենի եւ համեմունքների հարուստ տեսատանի, ավանդական եւ հազվագյուտ տեսակներով, այդ թվում մեր բոլորիս շատ սիրելի Զիփ հավաքածուն։ Զիփ բականի շնորհիվ համեմունքները երբեք չեն խոնավանում, իսկ օգտագործելը շատ հարմար է։ Մարանիկն ունի համեմունքներ նաև ապակյա հարմարավետ տարաների մեջ։ Դե բոլորս գիտենք, որ ապակյա տարաների մեջ համեմունքները պահպանում են իրենց համն ու որակը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Շնորհակալություն։ Ինչ ենք անում, հանի։ Ինչը։ Հանի։ Հանի։ Ամերիկացի զույգ ենք մենք։ Այո։ Այ դրեցի որ Սովորի։ Ինչ ենք անելու։ Ալյուրը լցնում ենք ստեղ Եվ եւ խառնում ենք։ ինչով։ Ինձ Շատ թվում է, կարևոր է։ ինձ թվում է սրանով չէ, սրանով։ Ապրես։ Ուր են իմ ուզողները։ Ուր են Բոնի ուզողները։ Ես մեկ-մեկ որ ինձ գրում են։ Նայ, հիմա իմ Նայում ես։ Հա, երբ որ սենց ինձ արտաքինից նայում ես, տես իդեալական չեմ, չէ՞։ Չէ, իդեալական ես։ Ինչ կպել իրա։ Նայ, չէ։ Դու կոմպլիմենտ ես անընդհատ ուզում ինձ անես կորզել։ Ոնց է ջոկեր։ Ինչ է այստեղ են որոշել, որ ինքը իդեալական Ես ոնց չի։ ենք լցնում, սենց ուղակի։ Ոնց ուզում ես։ Նայ, Ջղայնացնում ես։ Որո։ Ում եմ ջղայնացնում։ Ինձ։ Ինչի։ Հետո լավ, Խանդեցի։ հետո չէ, որ դու ասում ես իդեալական չեմ, հետո Ես որ տենում եմ Համը տղամարդը գրողների, ինչի՞ իդեալական լինի։ Իդեալական Ոնց է։ տղամարդու գլխի մեջ Կնոջ բան համար իր չկա։ տղամարդը պիտի լինի իդեալական։ Իրանից ենքում Է, հա, այդ ուրիշ բան, բայց Դե սենց պատկասեցիր իդեալական Ալեն Դե չէ, Ալեն Դելոնը իդեալական չի։ Խելացի։ Ալեն Դելոնը հիմա կարար քո հետ էս հաղորդումը վարել, Չէ։ ես գովում ես։ Ինքը չկա։ Հա, դրա համար եմ ասում։ Կամ լավ Բրեդ Պիտը կարար վարել։ Բրեդ Պիտը կարա, ինչի չի կարա, Չի կարա Բրեդ Պիտը։ Աշխատավարձ ես տալիս իրան մի 68 միլիոն մի րոպեվա համար ու ով ասես որ չի գա Հայաստան։ Իսկ դու կփոխեն ինձ Բրեդ Պիտի հետ։ Չէ։ Հիմա որ գային ասեին Չէ։ Բրեդ Պիտն ա վարելու Որ կամ ասեին Բոնին։ 30%-ն էլ աշխատավարձի քեզ են տալու, կասեի չէ, Բոնիից սենկով ոչ մեկ։ Մենք եկանք նրան, որ ես իդեալական եմ։ Հիմա Հասկացար։ Այ Ալեն Դելոն։ Կուզեիր դու լինեիր Բոնի Դեպը, Ջոնի Դեպը։ Բոնի Դեպը լավն է, բայց Բոնի Դեպը։ Եթե ես խաղայի Պիրատի Կարիբսկում որը կինոյում, կլինեի Բոնի Բոնի Դեպ։ Դեպը։ Բոն ջան, ատես ջիգարով։ Նավաստի Բոնին։ Շատ հավես Մենք արդեն ունենք խմորը։ Չէ՞, ես սա խմոր ա կոչվում։ Ու դու պատկերացնում ես ֆիլմի մեջ այդ կեռիկի փոխարեն լիներ քո ձեռքին այս Էսի? գործիքը, հա։ Ու ինձ ուղարկեն ինչ-որ բան թխելու։ Ու դու գնայիր ինչ-որ բան թխելու։ Նավի խմորեղեն թխողը լինեի ես։ Խմորեղեն թխող նավաստի, կոկ, չէ, կուկ, կուկ, կուկ էր կոչվում, բայց իրանք բան էին, ճաշեր էին պատրաստում։ Դու էլ կթխեիր ծովահեն Բոնին։ Ինչ եմ անում այստեղ, գիտես։ Տապակ ես պատրաստում։ Տապակ չեմ պատրաստում, տապակ արդեն պատրաստ է։ Այդ ինչ ես անում։ Ձեթ ես լցնում։ Ձեթ եմ լցնում։ Թավայի մեջ։ Թավայի մեջ, վերջ։ Ուղղակի ձեթ եմ լցնում թավայի մեջ։ Նա ինչ լավ։ Տեսնեմ։ Հարեցի։ Գոհ ես, թե էլի։ Շատ գոհ եմ, հիմա նա ինչ ենք անում։ Սա թխելու ենք։ Ջեռոցում թե թավայի մեջ։ Չէ, ջեռոցում։ Բա թավան մեր ինչին է պետք։ Ուզում եմ մի բան ցույց տալ։ Հիմա թող լավ տաքանա։ Բլինչիկի բան ես պատրաստում, ան ինչ է։ Ուզում եմ ցույց տամ, որ այս խմորից կարող եք ստանալ տարբեր բաներ։ Հա։ Հա։ Գնացի։ Հիմա մի հատ լավ թող յուղվի, չեմ ուզում ձեթը շատ անել, բայց ուզում եմ ամբողջ տապակը ձեթ հոտվի։ Վերցնում ենք այստեղից։ Մի գտալ։ Մեկ գտալ։ Իմ պատրաստած, ասա որ ես եմ մի րոպե, պատրաստել։ պինդ է, ինչի է պինդ։ Պնդուկ է, Պնդուկ է։ պնդուկ։ Մի քիչ պիտի ավելի թույլիկ։ ենք ավելի Արի գիտես ինչ անենք, արի այստեղ մի քիչ էս ավելացնենք, Ձեթ։ մի քիչ հեղուկ շատ անենք։ Խառնի, Ինչը հրամայական տոնով ես, խառնի։ խառնի։ Էտա հրամայական տոնը, Տիպը, ես ասում խառնի։ Ուզում ես ասես, որ մենք խոհանոցում ենք, տիպը դու ես ստեղ ասողը։ Հենց Չէ, ստեղ ասողը դու ես, ախպեր։ ես ամեն տեղ եմ Մատերից ասողը։ նայ։ Այստեղ ես եմ Բա տիպա պզեիր սեղանի նոր ասում։ Ապրես, լավ խառնի, խառնի, բայց ես այստեղ մի քիչ կաթ կավելացնեի, գիտես։ Կաթ։ Հա։ Միլկինի կաթ։ Մի քիչ միլկինի կաթ, որ խնդրեմ մի Սենց արա միլկինի կաթը հայտնվում է։ Սենց արեք։ Այսինքն դու արա։ Ես իմո չի Դուր ստացվի։ գտալ է ինձ։ Բռնի։ Արա։ Չի ստացվի, բայց։ Արա, արա, կստացվի։ Հաստատ։ Հա, 3, Խոստանում ես։ 2, 1։ Բերեք։ Խափեց։ Իսկ եթե դու անես այդպես, Ոնց։ կարող է լինի կաթը։ Ես անեմ։ Հա։ Արի։ Փոքր ամեն ինչը։ Տեսար, լավ ծափ չես տալի, դրա համար չի լինում։ Ինչքան կաթ ենք Նա լցնելու։ ինչ նախանձի դեմք եմ սարքել։ Դու ինձ մի նախանձի։ Ես կյանքում չեմ նախանձում։ Ոչ մեկին, Ոչ մեկին։ նույնիսկ ինձ։ Այդ զգացողությունից զուրկ եմ։ Իսկ ինչքան կաթ ենք լցնելու ստեղ։ Մի քիչ։ Մի 60 գրամ ստացվեց։ Հիմա նորից խառնում եմ։ Լավ խառնում ես, լցնում ես այստեղ բոյնի տակից, մի քիչ ինձ կթողնես, որպեսզի ես այդ կրեպը պատրաստեմ։ Ապրես։ Հովացնում եմ։ Այդ ինչ ես անում։ Ոնց խփես ինձ։ Չէ, ես տակով որ խփեմ քեզ, գիտես։ Տակով, այսինքն որ սառը լինի, Կդառնաս բուլկի նոր տխած։ Ասում եմ տակով ոնց խփեմ, այսինքն Սառը էլ է ոչինչ, սառը լիներ բայց կարելի է տակով։ խփել։ Ահա։ Հիմա սա լցնում ենք Չէ, ստեղ։ սա դնում ես այստեղ։ Միշտ Սենց։ Չէ։ Միշտ սովորի, Ա, որպեսզի որ չտեղափոխես։ Հա, դիր։ Գիտարը բերեք։ Տարարա։ Մի քիչ կթողնես, հիշում ես, չէ՞։ Հա, որ փանքեյք, ինչ է դրա անունը, չեմ Կրեպ։ հիշում։ Կրեպ սարքես Հա։ իմ համար։ Այ, կափարիչը պետք էր։ Շատ լավ ես աշխատում, ապրես։ Այսքան լավ է բանի համար Երազանց։ թողելը։ Չէ, չէ, շատ է։ Շատ է։ Հա, տենց մի գդալ։ Հա։ Մի գդալ սե, մի Իսկ դու գդալ սե։ երբևիցե մուրաբա սրսկել ես։ Սրսկել Այդ է թող գիտես։ ես անեմ։ Հա, կթողեմ։ Բա որ ճղվի։ Չէ, չի ճղվի։ Սրսկել գիտես։ Սրսկել չէ, ընդհանրապես։ Չգիտես։ Նու, նայած ինչով։ Հիմա կսովորես։ Վայ մամա ջան, ես էլ գիտեի անջատած է։ Նայում եմ, զգում եմ հոտը կա, բայց գիտեմ Լավ էլի, ոնց որ ես արդեն ավելի լավ եմ խոհանոցից գլուխ հանում, քան դու։ 100%, 100%։ Իմ մոտ չի մնացել։ Քովիդից հետո գնաց հիշողությունը։ Դու քովիդ տարել ես։ Չէ, ես քովիդ չեմ տարել, կողքով եմ անցել, բայց ինքը իմ հիշողությունը վերցրել է ու տարել է։ Հա։ Հա։ Այսքան լավ է բանի համար։ Հետաքրքիր է, չէ, որ բոլորս հա, մի հատ կսարքենք։ Ահա։ Դե արի սենց անենք։ Գտալ է, հա, մեզ պետք երևի։ Չէ, էս մածուն է, ոչինչ, ինքն է, նույն խմորն է։ Հա։ Հիմա մի հատ ամանը լվա կաթով։ Ամանը լվա, մի հատ էլ լվալ է տալի։ Դու լվա։ Չեմ անում ոչ մի բան։ Դուր։ Նստե։ Ինչ։ Մատիկները ցաված։ Էս երբ որ ես դառնամ հայր, կլինի բանաստեղծությունը այս ձեռքերը հոր ձեռքերը։ Նա ինչեր արել այս Նե, չգիտի կանանց ձեռքերը ինչ օրի են, ինչեր են անում։ Ահա, նույն Ստեղ ձեռքը խմորը։ մնաց։ Սա հիմա կթխենք։ Դու սրս ինչ ես, ինչ ես անում։ Սպասի, անջատեմ։ Սա, Ձեռք սա, մատերով ես հանգցրել։ Ինչ էիր անում։ Ստե ձեթ էր մնացել, ուզեցա անձեռոցիկով մաքրեմ։ Հա, Կրակը Հետո՞։ մնացած էր, չմտածեցի որ, այլ ճիշտ չմտածեցի չէ։ մտածեցի։ Պատկերացրեցի։ Այ տենց ամեն ինչ որ կա։ սկսվում։ Այ տենց չես պատկերացնում սկզբից, հետո մեկ էլ Այո։ հոп ու ասում ես վայ, Բայց տեսա լավա լավա, լավա։ չվառվեցինք։ Լավա, լավա քեյք մի օր կպատրաստենք։ Իսկ Հիմա։ որ սենց այսպես սաղ ուտեմ հիմա։ Կեր, Մենց համով տեսք ունի։ կեր։ Չէ, ստեղ Լցնել մի ենք ստեղ։ սրսկի։ Հա, այս լցնել ենք ստեղ։ Հա։ Սրսկի։ Ուր։ Ինչ սրսկի։ Հա, լցնում եմ ստեղ։ Հա։ Բա ոնց, ինչ ձևով։ Կտրում ես մկրատով։ Մկրատ։ Մկրատ որ լիներ։ Ճիշտ է ասում, այստեղ ձեթ էր, բայց նայած ով է մաքրում այդ ձեթը։ Կարելի է ձեթը մաքրել այնպես, որ կրակը չկպնի։ Ընդամենը։ Նույնիսկ սենց Նայ, մի հատ արել, դու չվառես։ Չի կպել, չէ։ Ես չեմ վառել։ Սենց կարող է հայավարի սենց ատոմով։ Չէ, էլի։ Դե մկրատ։ Դուր լավ, դուր, դուր, նայ ինչ Հա, տարբերակ կտրենք։ ունենք։ Արի։ Դուր։ Մատը չկտրես նայ։ Մատս չեմ կտրի։ Հիմա էս սենց, հա, ինչ։ Մցրու մեջը սրսկի հանի։ Մեջը։ Հա։ Հանի, հանի, հանի։ Սիրուն գնա հերթով։ Ապրես։ Առնոլդ։ Ես ինչի հենց ռսկեցիր Առնոլդը եկավ։ Չգիտեմ, ինքը սրեսկում է երբ որ տենց ուժեղ է։ Բարև Լիկա ջան, Բոնի ջան։ Ամեն ինչ տեսել էի, բայց մուրաբայով սրսկել չէի տեսել։ Ձեր շնորհիվ էդ էլ իմացա։ Ասեմ, որ հենց հիմա դուք օգտագործում եք աշխարհի ամենահամեղ մուրաբան։ Ոնց որ ասում են, մատերդ հետը կուտես։ Հա, մենք գիտենք, որ աշխարհի ամենահամով մուրաբան է։ Մենք գիտենք, չէ, Բոնի։ Իհարկե, մենք փորձել ենք, մենք տանը դրանից ենք օգտագործում։ Դե դուք ներարկեք, ներարկեք։ Մեծ ներարկիչով ներարկեք։ Իսկ ես խոսեմ Իջևանի գինու կոնյակի գործարանի մասին։ Տարիներ շարունակ պահպանելով հայկական գինեգործության հարուստ ավանդույթները, Իջևանի գինու կոնյակի գործարանը ներկայացնում է գինիներ, որոնց մեջ միահյուսված են բնությունը, փորձը և վարպետությունը։ Հայտնի է նաև իր բարձրորակ բազմահամ պահածոներով։ Ընտրված է տեղական բերք, բնական բաղադրիչներ և ժամանակով փորձված տեխնոլոգիաներ։ Վաճառվում է ամենուր, նաև գործարանի ֆիրմային խանութ սրահներում։ Իջևանի գինու կոնյակի գործարան։ Գինեգործությունը որպես արվեստ։ Շնորհակալություն, շնորհակալություն Առնոլդ ջան, հաջողություն ձեզ, լավ օր եմ մաղթում։ Խանգարում ա Իսկ ես քո մեկ-մեկ, թխածս կարամ հասկանում ես։ մի բուճուր ուտեմ։ Կեր վրայինը, կեր տակինը չուտես։ Լավ, ես Լավ էլ սպասում գալիս է։ որ ավելի մեծը թխես ուտեմ։ Հա։ Դե էստեղից պիտի հանենք ուրեմն խմորը։ Ուզում ես։ Հա, դու չթխ։ Կարամ հան։ Լավ, չէ։ Սպասի։ Ես կսպասեմ էդի, չէ, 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 կսպասեմ։ Լավ։ Կամ եմ մի ուրիշ շաբաթ իմ համար դրանից կթխես։ Ոնց Կամ ասես։ կգնամ տուն կթխես։ Արի, մեր տանը գիտես չէ, որ ոչինչ չկա թխելու համար։ Ոչ հարիճ ունեմ, ոչ Լուրջ։ գործիքներ ունեմ հատուկ։ Ինչի՞ բա։ Որովհետև այն ինչ ձեռքս գնում ա որ գնեմ, գնում ա իմ աշխատավայր։ Հա, գործը գործ, տունը տուն, հա։ Հա, էլի, տենց մի բան։ Ու ես մի անգամ ուզեցել եմ թխեմ, այնպես ստացվեց, որ ձուն կոտրեցի ու հիշեցի, որ ես ոչինչ չունեմ տանը պատրաստելու ու գիտես ինչ եմ արել։ Ինչ ես արել։ Բրիլոկ ունեի վենչիկ։ Հա։ Փուճուր այսքան։ Այ դրանով եմ հարել։ Գիժը դու Բա որ, ես։ բա որ Դու ասենք ասես մեկը գիժը։ գալիս է ձեր տուն, ասում է Լիկան, այն հայտնի խմորեղ, թխողի տուն ենք եկել։ Մի բան բեր ուտենք։ Զանգում են, բերում են, եթե մինչև ժամը 7-ն են Չէ, բա որ գալիս։ ասում եմ շտապում եմ։ Մտել եմ, մի բան ուտեմ, դուրս գամ։ Զանգում եմ, ասում եմ շտապ բերեք։ Հա։ Հա։ Դուք առաքում ունեք։ Այո։ Սիրուն, հա։ Շատ։ Հիմա ավելի Ինձ թվում է շատ սիրուն ասենք։ համով ա լինելու։ Հիմա գիտես ինձ ինչ ա պետք, որ Sweet ավելի։ հրաչո։ Դու բլինչի կսկսի։ Ինչ բլինչի։ Sweet հրաչո։ Արի sweet հրաչոյին, սենց մի քիչ Ուզորներ անենք։ սրտիկներ, օպս։ Սրտիկներ անենք։ Դրա համար մեզ պետք է չոպիկ, Ինչա պետք։ չոպիկ։ Չոպիկը, Չոպիկը այն որ ատամ են փորում։ հասկացա։ Ատամ Փորիչ։ քչփորիչ։ Հայերեն։ Ահա։ Ինչ ես ուզում։ Ուզում էի սրբեի, ինձ թվաց դա իմ բանն ա։ Սա նայ, գազը դա Ինչ։ Դու ես վառած թողե։ Կոմունալները դու կվճարես։ դե աշխատի։ Ինչ աշխատեմ։ Բլինչիկ թխի, մի քիչ տաքացրու, լավ տաքացրու։ Աղջիկ ջան, բլինչիկ ինչով թխեմ։ Տարար Մի խմորս։ չոպիկ ուզեցի, չոպիկը չգտա, պես աստեղ դրած ա։ Մի հատ բլինչիկ խնդրեցի, Ինչով պատրաստ։ թխեմ, էսի լցնեմ ստե։ Հա, թող Ձեթ լավ բա, տաքանա։ ձեթ։ Մի հատ մատով կպիտես լավ ա տաքացել։ Դիր։ Վառես մատը։ Դիր։ Դե կպի։ Հա, խարա։ Դիր տաքացրու մի քիչ, լավ չի տաքացել։ Ոխարաս։ Կանայք տաքությունը չեն զգում։ Լուրջ։ Կանայք էդի չի Նայած ինչ ցավ որ տաքություն։ Չէ, Տաքություն կա, որ զգում են, տաքություն կա, որ չեն։ Օրինակ իմ տաքությունը դու զգում ես։ Այո, Ինչ էլ իմացար, 38.5 տաքություն։ Հիմա մեզ ձեթ ձեթ ա պետք, չէ։ չէ, էլ պետք չի ձեթ դիր։ Էս առներ տապակը։ Լավ, Դու մատով դիր, կպես։ առաջինը Առաջինը պրավալ։ Էս թխի։ Էս Աշխատի, էլ տաք աշխատի։ ա։ Չէ, տաք չի։ Ինչ ես ինձ աշխատացնում է։ Կանայք տենց են սկզբում, այս հաղորդումը երբ որ մենք նոր ենք սկսում, առաջի շաբաթ, գիտեք Լավ, ինչ, ես կանեմ։ համեստ, խելոք։ Վայ, ես կանեմ։ Հենց ջոկեց իրար հետ ենք, հենց հասկացա որ վերջ մենք իրար հետ ենք։ Ես այսօր քո անտրամադրությունը վերցրել եմ ինձ վրա։ Խնդրում եմ գոնե Էս ինչ դա եղավ, էս ինչ գնահատես։ եղավ։ Վառվավ, Ո՞վ ասեց։ բայց չեղավ։ Արի սկում։ չկա չլինող բան։ Սա հիմա չի լինի, մյուսը կլինի։ Ոնց է համով, հա։ Հա։ Դե Ես սպասում եմ գլխավոր խմորեղենը լինի։ Արի սենց մի քիչ ավելի քաղցրացնեմ։ Կեր։ Գլխավոր խմորեղենը Այո։ կլինի կես ժամ հետո։ 30-ից 40 րոպե մինչև թխվի։ Նայ, պիտի տապակը շատ տաք լինի, հասկացար։ Հա, որ միանգամից Հա։ տժա։ Այս հաստ էր, այս հաստ էր։ Դա համար էսպես էլ ա կարելի անել։ Ահա։ Մաքրի։ Ինչ է։ Ես եմ, դա կնոջ գործն է, դե հենց հիմա մաքրի։ Հենց հիմա։ Ու դու էլ Վախ, ինչ է, ինչ էլ ուժեղ ձեռ ունի, ես Բա։ մեռան հա դու բոքս էիր պարապել։ Այո։ Բայց մի մոռացի, որ ես էլ եմ բոքս պարապում։ Դու ինձանից ուժեղ չես կարող լինել, ուզում ես իսկական մի հատ արի կռվենք, որ դու սրանց Արի հետո ձեռուշ հասկանաս, որ կպնենք, ինձանից արի, արի ուժեղ ձեռուշ կպնենք։ չես կարող Արի լինել։ ձեռուշ կպնենք, տնենք ով ա մեզ ինձ ուժեղ։ Արնոլդի հետ եմ ձեռուշ չէր։ պարապել, արի։ Իրականում ուժեղ ուժ ունի, բայց։ Հələ ինքը հենվել է, ես չէ։ Լավ, ահա։ Կնոջը պետք է թողես, որ հաղթի։ Որ ինքը իրան լավ զգա։ Տես տակից դուրս եկար, լավ, ոչինչ։ Հա դու քեզ տված դու հաղթեցի։ Բայ դե կրակը շատ բարձր է։ Էս ես վառել։ Հա, էդ եմ։ Հունքազերծվելու էիք։ Մազեր, ուզում եմ մի քիչ ավելի ուժեղ լիներ կրակը, ձեր հետ լինելու էր Քաչալ Բոնի։ Մյուս շաբաթ։ Չի ասենց։ Էս ինչ ես անում, DJ էլ ես են նվագող վրա։ Տուր ինձ էդի։ Էս արա, թող ես էդ բռնեմ։ Մի բան կանխատեսում եմ։ Էսի Լավ բան չեմ զգում, Բոնի։ Սպասի, ֆու, Հեռու ֆու։ արի։ Գնաս տեղից։ Թող։ Էդ չես վառում, աղջիկ ջան։ Աղջիկ ջան։ Այդ էնի։ Չեմ հավատում։ Լավ։ Ահա։ Լավ, վերջ։ Վերջ։ Մենք կհանդիպենք, դուք գրեք բաղադրատոմսերը։ Հիմա կլինի Հուսով եմ ձեր- կհանդիպենք մյուս շաբաթ։ Հույսով ենք, չէ, մի քիչ հետո հույսով եմ կհանդիպենք։ Մեր sweet հրաչո խմորեղեն արդեն ոնց որ պատրաստ է, լիկան գնում է բերի։ Անունը մենք ում անունով դրեցինք, հիշում ես։ Դրեցինք Հրաչի անունով, Sweet Հրաչ։ Վառվում էիր։ Հա, հիմա էլ եմ վառվում, մեռնում եմ։ Հələ։ Այս իսենց գիշերը կարելի է գրկել քնել։ Հա, ստացվեց քո մոտ տակին կպնել։ Ուրա։ Հա։ Բայց ես սրանց չեմ կարա։ Էս բլինչիկը կեր, Դե չէր։ բլինչիկ։ Լավն է։ Հա։ Ինքս խրխրտան եղավ։ Ուզում ես ափսեն հետ ափսեն օգտագործենք։ Ես չեմ սիրում սպասել։ Տեսնենք։ Բաբա, տակինը։ Ոչինչ, բայց կարևորը համն է։ Չէ, պիտի նայեմ։ Հա, ճիշտ է, դու ուզում ես իմ խմորեղենի բաժակը նայել։ Ամերիկայի քարտեզն է։ Ամերիկա ունես։ Վայ, Ամերիկա պիտի գնամ երևի այս տարի։ Հա։ Պիտի որ կա պլան։ Վիզա ունես։ Վիզա չունեմ, բայց նու համերգներով եմ կարող գնամ։ Բայց կեսը չկա քարտեզի։ Ուր է։ Կերավ։ Հուսա կուտենք։ Հետո Ես սենց կտարտենք, թե սենց։ ոնց ուզում ես, մի րոպե։ Օ, Այ հիմա կտրտի, դանակ։ դանակ։ Սենց լավ է, սենց նայ։ Ես քեզ տախտակ։ Ստեղ կտրեմ։ Ես քեզ սիրում Հիմա նորից եմ ափսե։ տեղափոխեմ ստեղ։ Դիր։ Ինչը ծանր է։ Համով է ուրեմն։ Մի քիչ էր մնում վառեիր, քիչ էր մնում, չես վառել, բայց Որովհետև ընկանք խոսքով։ Սենց կտրեմ լավ է։ կտրի, հաստ հաստ կտրի, որովհետև համով է։ Օ, օ։ Ես հենց հիմա ուզում եմ ուտեմ։ Մի հատ է կտրեմ, Հա։ մի հատ քեզ, մի հատ ինձ։ Հա, Առաջինը ես եմ բայց ուզում փորձեմ։ Հրաչին։ Մի քիչ վատ է, չէ՞ ինչու։ Ես արա հրաչ, sweet հրաչին առաջինը ես եմ ուզում փորձեմ։ Գտալ, գտալ, գտալ։ Գտալով չեն ուտում։ Պատարագով։ Պատարագաղով։ Բարև, sweet հրաչ։ Ես մուրաբայով եմ ուզում։ Առաջինը ես փորձեցի։ Տաք է։ Շատ համով է։ Սուտ ասում։ Չէ, Ասեմ ինչ է սուտ ասում։ ինչ եմ սուտ ասում։ Որովհետև Մի քիչ ձեթի համ կա։ Իսկ որպեսզի ձեթի համը Ես չլինի, մուրաբայով եմ ուտում, ձեթի համ չեմ զգում։ Տաք ա, դրա համար ա, երբ որ սառում ա, ձեթի համը չես զգում, բայց որպեսզի ձեթի համը չլինի, ընտրում ենք սպիտակ, թափանցիկ, առանց համի, առանց հոտի ձեթ։ Էդ ես եմ տենց ամեն ինչին կպնում եմ։ Հա։ Ապրես։ Շատ համով ա։ Տեսակ, ինձ թվում ա մեր նկարահանող խումբը սպասում ա մենք ստոպ տանք, որ հարձակվեն այս համովության վրա։ Տենց չես մտածում։ Հարձակվեք, սիրելիներ, մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Քաղցր Գրեք շաբաթի։ մեզ մեր YouTube-յան ալիքում, նայեք մեզ, չէ՞։ Ու կոմենտարում գրեք, ով ա մեզնից ավելի շատ գործ անում, աղբոր պես ասեք, եթե ճիշտ է, որ ես տանջվում եմ։ Հա, ինձ էլ ա թվում, ես եմ տանջվում, Բոնի ոչինչ չի անում։ Խնդրում եմ իսկապես գրեք, ով է ավելի շատ Այսօր ասա ինչ ես արել։ Ինչ ես արել այսօր դու։ Բացի նրանից, որ ասես ինչա բան։ Մտի մեր Հավեսը YouTube, չունեմ։ հետ տուր ու նայ Գնանք ում։ սկզբից։ Ես ոչ մի կինո չեմ տալիս, վերցնում եմ Դե գնում։ մի արա, սպասի, իսկան մարդ կա, պիտի ուտեն։ Նեղանում եմ մի անգամ ես։ Ես չկամ մյուս շաբաթ։ Stay tuned։ Հաջող։ Ես էլ չկամ մյուս շաբաթ։ Հաջողություն։ Դու էլ կարայր ասեիր։ Քաղցր շաբաթ, համեղ կիրակի։